խոսեմ, բայց հիմա ուզում եմ հնարավորինս կարճ շոշափել։ Դուք, պարոն Փաշինյան, այսօր ողջ օրվա ընթացքում բազմիցս ասում էիք, որ նախկինում տեղի ունեցած իրադարձությունները, նախկինները, թալանը, բանակը կողոպտելը, բադենները, առանձնատները, դղյակները եւ այլն, այս ամենը վերեց է նրան, ինչին մենք դեմ հանդիման կանգնեցինք, այն աղետին, այն պատերազմին եւ այլն բանդեզդեն։ Ես ուզում եմ հարցնել ձեզ հետեւյալը. եթե դուք նախարար նշանակեք որևէ մի ոլորտում, որը կտապալի ամեն ինչ կամ շատ բան, կբերի ողբերգության, կբերի բացասական խայտառակ արդյունքների, դուք դրանից հետո պատժելու եք նրանից առաջ աշխատած նախարարին, թե այն նախարարին, որի օրոք հադա տեղի ունեցել։ Ես ուզում եմ հասկանալ, դուք գիտակցում եք, որ 3 տարի արդեն իշխանություն եք, իսկ միջև պատերազմ 2.5, ու այն, որ եղել են բադեն-բադեններ ու դղյակներ ու մնացածներ, եթե եղել են ու մնացել անհետևանք, եւս ձեր ու ձեր իշխանության պատասխանատվությունն է։ Այս համատեքստում ես ուզում եմ տալ մի հարց, ի թիվս մնացած բոլոր հարցերի, որոնք այսօր ժողովրդի համար օթում, ինչպես ասում եք, ժամանակին արկախված են։ Մարտի 1-ի գործը վերջապես ամբողջ ծավալով փակվեց, թե այն ամբողջ ծավալով իսկապես բացահայտված էր։ Ձեր իշխանության հայտնի ջանքերի արդյունքում ձևավորված սահմանադրական դատարանի որոշման, այնուհետև ուրեմն համապատասխան դատարանի որոշման հետևանքով պարզվեց, որ Ռոբերտ Քոչարյանը անմեղ էր, թե Մարտի 1-ի գործը իրականում չի բացահայտվել։ Եվ վերջապես հայտնի այդ ողբերգությունը, 10 զոհերը, երկիրը ցնցման հասցրած իրադարձությունը, ինչպես է մեկնաբանվում այսօր, ի թիվս մնացած բոլոր այ հարցերի ես ուզում եմ սրա մասին խոսել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար, բայց ես ըստ էության այսօր պատասխանելու առիթ ունեցել եմ։ Տեսեք, մեզ պետք է ոչ թե դատաստան, մեզ պետք է արդարադատություն, մեզ պետք է արդարություն։ Ֆրանկոն մի այսպիսի արտահայտություն ունի. Ընկերներին ամեն ինչ, թշնամիներին օրենք։ Գիտեք ինչ, եթե մենք մենք ուզենայինք դատաստան, մենք կանայինք դատաստան, բայց մենք երբեք չենք ուզեցել, չենք ուզում և չենք ուզենալու դատաստան։ Մենք ուզենալու ենք արդարություն և արդարադատություն։ Եվ հենց հետա ես այսօր ասացի, մենք մեր իդեալներին հավատում ենք, դրա համար ուզում ենք։ Մենք հավատում ենք անկախ դատական համակարգից, բայց ես ինչքան հասկանում եմ, Հայաստանում կան դատավորներ, որ իրենք էլ չեն հավատում անկախ դատական համակարգին։ Բայց սա մեզ չի հուսալու, մենք գնալու ենք առաջ։ 2008 թվականի մարտի 1-ի գործը իմ կարծիքով բացահայտված է։ Եվ ես չգինեմ այդ քրական գործի հատորները ինչ կարգավիճակ ունեն հիմա, դա իրավաբանները պետք է մեկնաբանեն։ Բայց եթե բացահայտում ասելով մենք նկատի ունենք ճշմարտության բացահայտումը, ի վերջո այդ նյութերը կան, այդ նյութերը չեն այրվելու։ Ես ենթադրում եմ, որ դրանք մի X պահի ունենալու են այնպիսի կարգավիճակ, որ կարող են ուղղակի հրապարակվել։ Կարող են ուղղակի հրապարակվել, եւ դուք կտեսնեք, որ մարտի 1-ի գործը ամենայն մանրամասնությամբ բացահայտված է։ Հիմա այդ բացահայտումը քրեական օրենսգրքի որ հոդվածին է համապատասխանում, որ հոդվածին չի համապատասխանում, որ հոդվածն է սահմանադրական, որ հոդվածն է հակասահմանադրական, հետ ուրիշ թեմա է։ Դա իրավաբանական բանավեճ է, դրա մեջ չեմ ուզում մտնել, չեմ էլ կարող մտնել, որովհետև իրավական գնահատական տալը իմ գործառույթի մեջ չի մտնում։ Հենց այդ է ամբողջ խնդիրը։ Եվ մենք չենք գնալու այդ ճանապարհով։ Մենք մեր իդեալներին հավատում ենք։ Մենք միջև վերջ գնալու ենք մեր իդեալի հետևից։ Մեր իդեալը անկախ դատական համակարգն է։ Մենք չենք ուզում դատաստան, մենք ուզում ենք արդարադատություն։ Եվ մենք Հայաստանում, այո, գիտեք ինչ, եւ ես ձեզ մի բան եմ ասեմ, մենք ես վերջերս վիճակագրությունն ենք նայում, այսօր Հայաստանի Հանրապետությունում պատմական մինիմում կա դատապարտված եւ կալանավորված անձանց։ Մի ժամանակ Հայաստանում ուրիշ հարց էին քննարկում, ասում էին դատության սրբության սրբոցնա, ասում են ավելի լավ է մեղավորը մնա ազատության մեջ, քան ամեղ մարդը հայտնվի բանտում։ ես չեմ ասի, որ այսօր բոլոր մեղավորները
բանտում են, բայց ես գիտեմ, որ այսօր անարդար Հայաստանի Հանրապետությունում բանտում գտնվող մարդ չկա։ Եվ դա այո մեր իշխանության, մեր հեղափոխության, մեր իդեալիզմի, մեր սկզբունքայնության արդյունքն է։ Կրկնում եմ, ես չեմ ասի, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում բոլոր մեղավորները գտնվում են բանտում։ Ես կարող եմ ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում բանտում գտնվող ամեղ մարդ չկա։ Եվ սա մեծագույն հաղթանակ է։ Արձագանք։ Պարզ է, մի օր, եթե իշխանությունը փոխվի, ու երբ որ փոխվի, նորից պիտի Մարտի 1-ի գործով զբաղվենք, որովհետև պարզվում է, որ մեղադրանքը չկա, մեղավորել ոնց որ թե չկա, բայց հիմա մի պահ ուզում եմ շեղվել, մամուլում նկատեցի քիչ առաջ մի սենսացիոն բան, սա մի տեղեկություն է, որը միայն դուք կարող եք այս պահին կամ հաստատել ինչ ժամանակին ասել եք կամ երևի նոր ընթացք տաք։ Ուրեմն Հայաստանում նախագահ աշխատող Արմեն Սարգսյանի քաղաքացիության Մեծ Բրիտանիայի քաղաքացիության հետ կապված հարցում է ստացվել, հարցման պատասխան է ստացվել, հրապարակվել է մամուլում, որտեղ որ Մեծ Բրիտանիայի համապատասխան Միացյալ Թագավորության համապատասխան ծառայությունը հայտնում է հետևյալը. տեղեկություն տրամադրել նրա քաղաքացիությունից հրաժարվելու վերաբերյալ չենք կարող, որովհետև այն կարող է վնասել երկու պետությունների դիվանագիտական հարաբերություններին։ Արդյոք սա նշանակում է, որ Արմեն Սարգսյանը ժամանակին ձեզ կամ ցույց չէր տվել իր հրաժարվելու վերաբերյալ փաստաթուղթը, կամ ցույց էր տվել ուրիշ փաստաթուղթ, և իրականում խնդիրն առկա է, հակառակ պարագայում այդ ինչը պիտի վնասել մեր պետությունների հարաբերություններին, և արդյոք նախագան իր տեղում է օրենքի շրջանակներում։ Եթե ունեք սրա հետ կապված տեղեկություն, խնդրում եմ ասեք, շնորհակալ եմ։ Ինտեք ձեր ասած հրապարակման հետ կապված մեկնաբանություն չունեմ, նախկին հետ կապված ինչ մեկնաբանություն արել եմ և դրանք արված են արդեն, նորից անելու անհրաժեշտություն չեմ տեսնում, շնորհակալ եմ։ Կարեն Սիմոնյան։